Բարև ձեզ, սիրելի ուսանողներ, նորից երկրորդ անգամ այսպես հանդիպում ենք ու նորից կարող եք ողջունել ինձ չաթում, որպեսզի տեսնեմ, որ ամեն ինչ նորմալ է, որպեսզի սկսեմ։ Այսօր իրականում մեր մոտ նախատեսված է սեմինար, բայց մենք կարծում ենք ձեր հետ մի քանի թեմաների մասին խոսել ու համապատասխանաբար կարծում եմ հետագայում էլ տվյալ ֆորմատը, դե դասերի ֆորմատը 80 րոպե է, սակայն այս ֆորմատը ավելի տրամաբանական է, մի քիչ ավելի կարճ սեղմված լինի, ասենք մի ժամվա սահմաններով, որպեսզի ավելի ճիշտ հասնենք ամեն ինչ անել, որտեվ դասերի ֆորմատը 80 րոպե նախատեսված է միայն ոչ միայն դասատարելու համար, այլ նաև ուսանողների հետ ինտերակտիվ շփման համար, որը այս պահին մեր մոտ բացակայում է, ինչպես նաև որոշ ուսանողներ դասի ընթացքում հարցեր են ունենում, հարցերը տալիս են, ու այդ հարցերի քննարկման ընթացքում 80 րոպեն արդեն իսկ պահանջվում է, սակայն քանի որ այսպիսի ֆորմատով ենք անում արդեն, ինչ թվում է 60 րոպեվա շրջանակը դեռ եւս բավարար է, որովհետեւ հետագայում ցանկացած մեկը, որ ինչ որ կոնցեպտ չհասկանա մեր խոսակցության ընթացքում, կարողանա հետ տալ արդեն նայել որոշակի, տեսնել ինչ է կատարվում, նորից հասկանալ կոնցեպտը, նորից կրկնել, այսինքն քանի որ վիդեոն հասանելի է, նորից կարող եք նայել, եթե ինչ որ մի բան անհասկանալի է ձեզ։ Ուրեմն ես նորից կխնդրեմ, ինչ որ մեկը չաթում ինձ ողջունի, որովհետև ես իմանամ, որ ամեն ինչ լավ է, ամեն ինչ ընթանում է ըստ պլանի, եւ սկսենք։ Լավ, առաջին ուզում եմ սկսել էքսպոնենտալ աճի մասին, ու էքսպոնենտալ աճը կամ մենք գրականությունը սովորել ենք դրան, այսինքն պրոցում սովորել ենք որպես երկրաչափական աճ, բայց անգլիական գրականության մեջ ընդունված էքսպոնենտալ աճ տերմինը նաև գոյություն ունի լոգարիթմական աճ տերմինը, դուք բոլորը ծանոթ եք երկրաչափական աճի տերմինին, ինչի համար եմ սա ասում, որովհետև երկրաչափական աճ, ճիշտ է, երկրաչափական աճ կամ էքսպոնենտալ աճը տերմինը մեր դասընթացին այս պահին չի վերաբերվում, սակայն կուզենայի դրա մասին ձեր հետ խոսել այս վերջին իրադարձությունների շրջանակում, որովհետև համապատասխան վիրուսները եւ տրիալ բաները աճում են էքսպոնենտալ կարգով, այսինքն երկրաչափական աճով։ Օրինակի համար, եթե նորից ասեմ, լսարանում չեմ, որպեսզի այս հարցը տամ, բայց պատկերացրեք, դուք ունեք կոլբա, որի մեջ կա մի ամյոբա, եւ ամյոբան այն կենդանին է, որը բազմանում է, աճում է բաժանվելով, ենթադրենք այլ հավասար պայմաններում մեկ ամբիոնվան բաժանվում է մի րոպեիվա ընթացքում, այսինքն ինքը դառնում է երկու ամյոբա, այսինքն երկու անգամ ավելի շատ ծավալ է զբաղեցնում մի րոպեիվա ընթացքում։ Հիմա հարցը հետևյալն է, եթե մենք տվյալ դեպքում ունենք որոշակի տարածություն կոլբա բաժակ եւ համապատասխանաբար այդ կոլբայի մեջ ունենք մեկ ամյոբա եւ այդ մի ամյոբան բաժանվելով տվյալ բաժակը լցնում է մի ժամվա մեջ, այսինքն պատկերացրեք, մենք կարող ենք նույնպես ասել, որ տվյալ ամյոբան, եթե ունենք մի հիվանդ այս տեսանկյունից, կարանկուրի ձև է պատկերացրեք, մի հիվանդ, այդ հիվանդը ամբողջությամբ բաժակը լցնում է, ամբողջությամբ հիվանդացնում է բոլորին, ամբողջությամբ բաժակը լցնում է, ամբողջությամբ հիվանդացնում է բոլորին 60 րոպեվա ընթացքում, մենք ունենք այստեղ 60 րոպե, այսինքն ինքը բաժանվեց 60 րոպեվա ընթացքում կամ մի ժամվա ընթացքում բաժակը լցեց։ Հիմա հարցը հետևյալն է, ինչքան ժամանակահատվածում մենք կունենանք տվյալ բաժակի կիսով չափ լցում, այսինքն ինչքան ժամանակ հետո մեր բաժակը համապատասխանաբար կիսով չափ լի կլինի։ Շատերը հանդարաշվական աճի կամ սովորական
աճի տրամաբանության մեջ, կասեն տվյալ բաժակը լիք կլինի 30 րոպեվա ընթացքում։ Բայց դա այդպես չէ, 30 րոպեվա ընթացքում լիք չի լինի։ Եթե նայենք ստեղ մեր մոտ գոյություն երկրաչափական աճի հետ գործունեն կամ էքսպոնենտալ աճի հետ, եւ ես ձեզ պահանջացեցի, որ մի ամյոբան համապատասխանաբար բազմանում է մի ռոպեվա ընթացքում, այսինքն մենք մի ռոպե անցավ երկու անգամ շատ ամեբա ունեցանք, այսինքն մենք ըստեղ այս տեքստը մեծա, մենք ըստեղ համապատասխանաբար առաջին ունենք մի ամեբա, հետո ունեցանք երկու ամեբա, հետո ունեցանք 4 ամեբա, 8 ամեբա, 16, 32, 64, ու դուք տեսնում եք այսպես, ինչպես երկրաչափական աճով թվերը համապատասխանաբար կամաց-կամաց աճում են, ու իրանք աճում են էքսպոնենտալ կամ երկրաչափական աճի կարգով ու բավականին արագ։ Դրա համար մենք այս տարածությունը, որ ունենք, որը մենք ինչ-որ ժամանակ կիսով չափ լցված է, մի րոպե անց երկու անգամ շատանալու է ամյոբաների թիվը, և համապատասխանաբար մի ժամում, եթե ամբողջությամբ բաժակը լցվում է, ապա 59 րոպեվա ժամանակ, 59 րոպեվա ժամանակ բաժակը կիշտ չափով լի է, ու ասենք համաճարակները, ճիշտ սրա մասին դեռևս կխոսանք համաճարակների ավելի խորությամբ, բայց համաճարակները տվյալ հետևանք ունեն, որ դուք կարող եք չնկատեք աճը, և հանկարծակի միանգամից շատերը հիվանդ լինեն։ Ճիշտ ասա, ասում եմ ոչ թե նրա համար, որ վախենա կամ ինչ-որ բան ունենք, պարզապես իմանաք ինչի համար այս ամեն ինչը այս մասշտաբներով արվում։ Ու հետևյալ հարցուրի ձևը կարող ենք տալ. ինչ ժամանակահատվածում, տվյալ բաժակի ընդամենը 1%-ը, այսինքն 1/3-ը, 100-երորդական հատվածը լի կլինի։ Եթե նայենք ընդամենը, տեսնենք 60 քայլ ունեցանք, չէ՞, 60 անգամ ամյոբան բաժանվեց, ապա եթե նայենք, եթե ճիշտ եմ հիշում, ապա 48-երորդ րոպեին, դեռ 48-երորդ րոպեին, այսինքն դեռ այդքան ժամանակ չի անցել, մեր մոտ բաժակը համապատասխանաբար ընդամենը 1%-ով է լինելու։ Բաժակը ընդամենը 1%-ով է լինելու, այսա մի փոքրիկ տոկոսով է լինելու, և հանկարծակի վերջին տեսեք 48 ընդամենը մի 15 րոպե ժամանակ է, չէ՞, անցնում, այդ վերջին ընթացքում, վերջին մի քանի րոպիների ընթացքում միանգամից լցվում է 1%-ից բարձրանում է, ահռելի դառնում է, ու եթե նայում ենք գրաֆիկները, ասենք բանի համեմատությունը, ես ինչ-որ միտեղ համեմատությունը բացել, էի, սա ես ջնջեմ ամբողջությամբ, ինչ-որ միտեղ համեմատությունը ես բացել էի, եթե ես փորձեմ գտնել դա, որտեղ էի բացել, լավ, ինչևիցե, շատ բան չբացեմ այս պահին, վերջ-վերջո լայվ ենք, բայց ինքը, եկեք սենց ձեզ նկարեմ, իմ հիշողությամբ կնկարեմ ֆայլ, այս պահին չեմ հիշում, ոչինչ, իմ հիշողությամբ կնկարեմ, բան չկա, եթե նայենք, էսի մեր մոտ համապատասխանաբար տարբեր հիվանդություններն են, համաճարակներն են, ստեղ մեր մոտ տարածման աստիճան, տարածման աստիճան, ստեղ համապատասխան գրեմ մահեր, այսինքն մենք ունենք տարածման աստիճան և մահեր, եթե հետևյալ կերպ նայենք, ապա մեր մոտ, ասենք, սովորական գրիպը գտնվում է այստեղ, ինքը համապատասխան, չէ, կներեք ինչ-որ մի բան, հա, ես իմ հիշողությամբ, քանի որ այս ամեն ինչ հիշողության վրա եմ անում, ես խառնեցի իմ ակցիստները, և ոչ ինչ, ես ակցիստները համապատասխանաբար բան կանենք, նորից կդնենք, մեկա մենք ժամանակ ունենք ձեր հետ շխման հետ, հիմա ակցիստները ճիշտ դնելու համար սա ունենք, հիմա մեր մոտ տարածման աստիճան,
աստիճան եւ մահ, այսինքն ունենք տարածման աստիճան եւ մահեր, քանի հատ մահ ունենք, քանի հատ մահ ունենք գրանցված, եւ մեր մոտ սովորական գրիպը ինքը գտնվում է այս, մի հատ գույնը փոխեմ, որպեսզի ծրագրելի, այս տարածքում է գտնվում, այսինքն տարածման աստիճանը ամենամատաբար մեծ է, բայց մահվան աստիճանը այդքան է մեծ չի, ասենք մեր մոտ ջրծաղիկը ինքը գտնվում է ստեղ, որ տարածման աստիճանը ավելի մեծ է, այսինքն դուք միանգամից կարող եք ջրծաղիկի հետ շփվող մարդու հետ վարակվել, սակայն մահվան աստիճան գրեթե չկա, եւ դրա համար փոքր ժամանակ միանգամից երեխեքին վարակում են ջրծաղիկով, որպեսզի միանգամից դա անցնի, հետագայում դա խնդիրներ չառաջացնի, որովհետեւ ջրծաղիկը այն հիվանդություններից է, որը փոքր ժամանակ ավելի քիչ խնդիրներ է առաջացնում, քան մեծ ժամանակ։ Նու այստեղ ուրիշ, ասենք, ավելի վտանգավոր բաներ ունենք, օրինակ իսպանական գրիպը գտնվում էր այստեղ, եթե ինչ-որ ճիշտ եմ հիշում, իսպանական գրիպը ասում էր այստեղ, ինքը բավականին մեծ տարածման աստիճան ուներ եւ մահվան աստիճան ուներ, դրա համար, եթե ճիշտ եմ հիշում, ես էպիդեմիոլոգ չեմ, սրանք նայում ենք ընդհանրապես մաթեմատիկական տեսանկյունից, ու դարասկզբին առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ սրանից ավելի շատ մահարարտ մահացավ, քան ընդհանրապես պատերազմի արդյունքում, եւ պատերազմը համապատասխանաբար ավելի շուտ ավարտվեց այս իսպանական գրիպի պատճառով, հիմա, եւ եթե ճիշտ եմ հիշում, այդ ժամանակ աշխարի 25-30%-ը վարակվել էր այս գրիպով, բավականին մեծ աստիճանով, ուրեմն այլ նոր գրիպեր կային, օրինակի համար ստեղ մեր մոտ, այնտեղ եթե հիշում եք, Էբոլա արտահայտությունը կար, Էբոլան 1-2 տարի առաջ Աֆրիկայում, այդ Էբոլա ժանտախտն էր, նույն ժանտախտը հիվանդություն ասեմ, հիվանդություն էր տարածվել, դա բավականին մահվածության աճանը մեծ էր, 50%-ը մահանում էին Էբոլվա գրիպից եւ տարածման աճաններն մեծ, սակայն միանգամից կարողացան դիմացը առնել, միանգամից տեսան, որ տարածում կա, դիմացը կարողացան առնել եւ դա տարածում չգտավ։ Նույնն էլ, եթե ես ճիշտ եմ հիշում, SARS-ը, եթե չեմ սխալվում, այնպես հիվանդությունն էլ կար, 1-2 տարի առաջ Հնդկաստանում գլուխ բարձացեց, բայց բժիշկները միանգամից նկատեցին եւ կորոնտինացրեցին միանգամից մի 2000 մարդ, եթե ճիշտ եմ հիշում, ու չկարողացավ դա տարածել։ Ուրեմն հիմիկվա COVID-19-ը, այսինքն կորոնավիրուսը, ինքը մոտավորապես, եթե հիշում եք, սովորական գրիպն է, գտնվում է այստեղ, այսինքն մի քիչ ավել է տարածման աստիճանը, շատ քիչ չնչին գրպով, եւ բայց մահվածության աստիճանը մի քիչ ավելի մեծ է, այսինքն այս դեպքերից ինքը ավելի թույլ է, բայց քանի որ Չինաստանը չկարող, այսինքն այդ տեղեկատվությունը փակ պահեց, այդ որ կարող է այսպիսի բան սկսվել, եւ չթողեց, այսինքն այդ բժիշկը, եթե ճիշտ եմ հիշում, անունը չեմ հիշում, Վուհան գումարը առաջին անգամ դա հայտնաբերեց եւ փորձեց ազանգել միջազգային կառույցներին, սակայն չինական կառավարությունը դա ցույց չտվեց եւ տարածեց դա, ու համապատասխանաբար հիմա ըստեղ ենք, ու տեսեք վտանգը ինչու՞ է, ճիշտ է, ինքը մահվածության աստիճանը համեմատաբար այդքան մեծ չէ, ուրիշ էպիդեմիային, եւ հիմնականում տարեցներն են, եւ այն մարդիկ, որոնք իմունիտետի խնդիրներ ունեն, դրան ռիսկային գոտում գտնվում, բայց այնպես, այսպես թե այնպես, եթե մենք բան անենք, վերհիշենք, այսի բանը, եկեք ես վերադարձնեմ, վերհիշենք բանը, լոգարիթմը, կներեք, էքսպոնենտալ աճը, կամ վերհիշենք երկրաչափական աճը, ապա մեր մոտ տարածում ունենալու հետևյալ տեսք, այսինքն կամաց, ոչ մի մարդ ոչ մի բան չի նկատում, մի քանի օր անցնում է 20 հոգի, 30 հոգի, 100 հոգի, հանկարծակի այսինքն թռնում է, այսինքն էքսպոնենտալ կերպով, էքսպոնենտալ ֆունկցիան ոնց է, միանգամից թռնում է,
Մի անգամից թռնում է աճը, ասենք 1000-ից դառնում է 2000, հետո 10000 ու նու արդեն տեղեկատվության հիման վրա հասկանալի է դառնում, որ տվյալ հիվանդություն մոտավորապես 12-14 օրը մեկ տասնապատկում է։ Այսինքն, եթե ամսվա սկիզբ ունենք 8 հիվանդ, ապա 10, նու ամսվա կեսերին հաշվենք 15 օր հեշտության մեր համար, 8-ի, նու 10-ի հիվանդ, եթե ամսվա սկիզբ ունենք, հեշտության համար հաշվենք 15 օր, մեր մոտ 15 օրը 10 հոգին 15 օրից կրկնապատկվում է, դառնում է 100 հոգի, ամսվա վերջ դառնում է 1000 հոգի, հետո 1.5 ամիս 10000 հոգի եւ 2 ամիս հետո կարող է դառնալ 100000 հոգի։ Բայց ինչպես հասկանալի է, տվյալ բաները մինչև վերջ չեն կարողաճել, այսինքն մինչև վերջ չեն կարողաճել, ինչ որ ժամանակահատված է գալիս, որ ու իրականում այսպիսի աճը իրանք զուտ էքսպոնենտալ աճի տես չունենք, որտեղ գիտեք էքսպոնենտալ ֆունկցիան ինքը անընդհատ աճում է, մինչև վերջ աճում է, չէ՞, անընդհատ աճում է։ Եվ գիտենք, որ տվյալ դեպքում մինչև վերջ անընդհատ չի կարա տվյալ բանը աճել, դրա համար որոշակի կետ է գալիս, սա անվանենք հավասարակշռության կետ, հավասարակշռության կետ, այս մի քիչ բան արեցի, եկեք հավասար կետ դնենք, հավասարակշռության կետ է գալիս, որոշակի, հավասարակշռության կետ է գալիս որոշակի, հենց որ հիվանդների թիվը, եթե օրեկան, սա ընդհանուր հիվանդների թիվն է, բայց կա նաև ամեն օր հիվանդների թիվ, այսինքն մի օր հանած մյուս օր ընդհանուր հիվանդների թիվ, քանի հիվանդների թիվը գրանցվել տվյալ օրը, հենց որ հիվանդների գրանցման թիվը մեկ օրվա ընթացքում աճ չի գրանցում, այսինքն տեսեք, ստեղ օրեկան աճը կարող է լինել ասենք 14-ից 40%, նայած թե ինչքան պետություն, այսինքն օրվա մեջ, եթե 10 օրը հաջորդ օրը 14 օր, 14 հոգի ավելանը 14%, եթե գիտեք բարդ տոկոսադրույքները ոնց են աշխատում, տենց կամած աճում է, ստեղ որոշակի հավասարակշռության կետ ենք ունենում, հենց որ նախորդ օրվա հիվանդների թիվը եւ տվյալ օրվա հիվանդների թիվը հավասարվում են, այսինքն աճ ունենք, եւ եթե այդտեղ է սկսում, մեր մոտ աճը դանդաղում է, եկեք աճը դանդաղում է եւ 6 աճը դանդաղում է եւ մի հատ սիրուն ձևի նկարը ես սկսում եմ ընդունել հետեւյալ կերպ, այսինքն սկսում է հավասարակշռվել, սա դուք գիտեք, որ արդեն Չինաստանը սրանով անցել է, որ իրանք ու այս հավասարակշռության կետը այնց որ հասնում է, ասենք մենք ունենք, ստեղ կարանք մահ չգրենք, ստեղ կարանք գրենք դեպք գրանցված հիվանդ, որտեվ իրականում գրանցված հիվանդ, այս հիվանդների թիվը որ կա մեզ տալիս են համաշխարհային, դա գրանցված հիվանդների թիվն է, իրականում հիվանդների թիվը ավելի շատ կարող է լինել, որտեվ տվյալ հիվանդությունը ունի ինկուբացիոն, եթե ճիշտ եմ հիշում, 4 օր, եւ 4 օրվա ընթացքում դուք կարող եք իմանալ, որ դուք հիվանդ եք, եւ արդեն դուք էլ անձամբ տարածեք, մինչեւ գրանցված դառնաք հաջորդ օրը, որ գրանցված հիվանդ դառնաք, ծրա մասին դեռևս կխոսանք, հիմա հենց որ մենք հասնում ենք հավասարակշռության կետին, ու հավասարակշռության կետը մի քիչ բան արեց, մեր մոտ շեղվեց, հեսա, այսի հավասարակշռության կետին ենք հասնում, մեր մոտ, եթե նայենք այս հավասարակշռության կետը, հենց որ հասնում ենք հավասարակշռության կետին, որը կարող է լինել, չգիտեմ, այնտեղ ինչ-որ թիվ, օրինակի համար Չինաստանի համար դա 40000-ն էր մոտավորապես, 40000, ինչ-որ թվին ենք հասնում, 40000, ապա հենց որ նախորդ օրվա հիվանդների թիվը ավելի շատ, այսինքն այսօրվա հիվանդների թիվը ավելի քիչ է, կամ նախորդ օրվա հիվանդների թիվը, մեր մոտ աճը էքսպոնենտալ, դանդաղում է, եւ հենց որ էտի սկսում է, մենք կարող ենք հստակորեն ինչ-որ չափով կանխատեսել, որ էսի, եթե անգամ ենք երկուսի, տվյալ կետում, այստեղ, հիշում եք, Չինաստանում 80000 է, 80000 կետում մեր մոտ, այսինքն այդ
հավասարության աշճանին կհասնենք, բայց գիտեք, Չինաստանը սա ան հասել է բավականին մեծ, ասենք, մարդկանց տեղափոխման իրավունքների սահմանափակման եւ այլ բավականին խիստ միջոցառումներով։ Ու բայց ասենք տենց մինչեւ, ասեմ, մինչեւ որոշակի վակցինա չլինի հստակ, այս հիվանդությունը շարունակվելու է, ու այս ասածը մեկ ամիս, որ մեկ ամսուս լավ կլինի, այդքան է ճիշտ չի, ասենք կարող է մի քանի ամիս, նույնիսկ տարի շարունակվի, որտեղ վակցինայի մինչև թեստավորվի, զարգացվի, կարող է մեկ տարուց ավել ժամանակ անցնել, մինչև վակցինան պատրաստ լինի մասսայական, դա համար չգիտեմ ինչ է լինելու, ու եթե տեսնում ենք, ստեղ 80,000-ը, չէ, որոշակի աճը դանդաղել է, 80,000-ը դառնալ։ Եթե չինացիները սկսեն նորից շարժվել, նորից բիզնես կապերի մեջ մտցնել, մեծ է հավանականությունը, նո հա հավանականություն, որտիսի, ասենք, նորից իրանց երկրորդ անգամ սկսվի տվյալ հավաճարակը նոր ուղղությամբ։ Դրա համար այս մասին պետք է մտածենք։ Հիմա երեխեք, եկեք ածանցալների մասին խոսենք, մենք ձեր այդ ածանցալների մասին խոսել ենք, ածանցալը ֆունկցիայի աճի արագությունն է, եթե սա մեր մոտ ընդհանուր դեպքերն են, չէ, ու սա մինչև այս կետը, այսենց, սա մեր մոտ էքսպոնենտալ ֆունկցիայի տեսք ունի, բայց այս կետից ինքը շեղվում է, այս տարի տեսք է դառնում անգլերեն, շեղում է, և սա ինան անվանում են լոգիստիկ կոր, այս տեսակի կորը լոգիստիկ կոր, և այս լոգիստիկ կորերը կօգտագործվում են ոչ միայն, ասենք, այնց որ դուք ուզում եք ուսումնասիրել վիրուսն, այնև բար, այնտեղ, կառավարչական տերմինոլոգիային վերադառնա, գնակառավարչական տերմինոլոգիայի լինում են, ասենք, այնտեղ, եթե ճիշտ եմ հիշում, աստղ ապրանքներ, կով ապրանքներ և շուբ ապրանքներ, սա համապատասխան ապրանքի ցիկլ է կարող է իրանից ներկայացնել, այսինքն, որ դուք սկսում եք աստղը, հետո արդեն կով ապրանքա, մենեջմենտի տերմինոլոգիայով, և կամաց-կամաց իշնում է, այսինքն, նոր շուկաներ արդեն չի գրավում ձեր ապրանք, և մենեջմենտի տերմինոլոգիայով նույն դես ապրանքը կարող է լոգիստիկ ձևով աճել, նույնպես ասենք տեսահոլովակները, լոգիստիկերով կարող են աճել, մի անգամից ասենք որոշակի վիրուսային ձևով տարածվեն, տեսեք այդ վիրուսային արտահայտությունը ստեղել գործունի, վիրուսային ձևով տարածվել հասնել հավասարակշռության կետին, հետո աճը դանդաղել, ինչ որ հավասարակշռության կետին հասնում են, դուք կարող եք ասել, որ երկու անգամ ավել տարածում եք ունենալու, հենց որ հավասարակշռության կետին հասնում ենք։ Հիմա հավասարակշռության կետը, եթե նայենք, լացացյալ մեկ անցել ենք ձեր հետ, եթե ածանցալով նայենք, ածանցալը իրանից ինչ է ներկայացնում, ածանցալը ներկայացնում է տվյալ կետում ֆունկցիայի աճի արագությունը, և համապատասխանաբար, եթե այս ֆունկցիան, լոգիստիկ, այսինքն ընդհանուր հիվանդների թիվը մենք ածանցենք, եկեք դա անենք, մենք ածանցենք, մենք ստանալու ենք, այսի արդեն այս ֆունկցիայի ածանցալնա, մի քիչ սիրուն չնկարեցի, այս ֆունկցիայի ածանցալնա, մենք ստանալու ենք այսեն սպիկով, կոր, էլի սիրուն չնկարեցի, այսենց, նորմալ բաշխման կորը հիշում եք, նորմալ բաշխման կորի պես կորենք ունենալու, որի գագաթը լինելու է այս հավասարակշռության պիկային կետը, եկեք ուրիշ գույնով գագաթը նկարեմ, այս գագաթը լինելու է հավասարակշռության պիկային կետը, այստեղ հավասարակշռության պիկային կետը, ու սա համապատասխանաբար իրենից ներկայացնելու է տվյալ օրվա մեջ հիվանդների քանակը, և ես ձեզ ասացի, ասի մեր մոտ ածանցալն է, այս ֆունկցիայի ածանցալն է, հիմա եթե դուք նայեք, ասենք, այս օր ավելի քիչ հիվանդ ունեք, կամ նախորդ օրը, ուրեմն, եթե տենց շարունակում, հավասարակշռության կետին անցել եք և աճը դադարել է, հիմա հարց հետևյալ կետում, այսինքն այս համաճարակի, որտեղ է լինելու այդ հավասարակշռության կետը, որտեղ հավասարակշռության կետը կարող ստեղ լինի, ասենք 20 օրից հասնի, կարող ավելի հեռու լինի, ասենք 2 ամսից հասնի, այդ դեպքում ավելի շատ մարդիկ են հիվանդանալու և ավելի շատ է տարածվելու հիվանդությունը, և ավելի շատ են տարեց մարդիկ և իմունային խնդիրներ ունեցող մարդիկ ռիսկային գոտում գտնվելու,
Հիմա սա հասկանալի է, ուրեմն Հայաստանի մասին ասեմ, որ իրականում մեր մոտ միջոցառումները համեմատած այլ պետությունների տնտեսությունների բավականին կազմակերպված են անում, արվում, կազմակերպված են անում, եթե նայենք այլ տնտեսություններին ու բան հիվանդների մասին տեղեկատվությունը բավականին արագ հասցնում են մեր առողջապահության նախարարությունը, և դա մի կողմից լավ է, մի կողմից վատ է, որովհետև ինչ կողմից է լավ, որովհետև հստակորեն իմանում ենք ինչքան կա, որտեղ այլ տնտեսություններ այդքան մասսայական կարող չտեսնեն, ինչ հիվանդներ ունենք, այդքան մասսայական կարող է մարդկանց չտեստավորեն, ինչպես մեր մոտ է արվում, մարդկական չտեստավորեն, ինչպես ասեցի, ինկուբացիոն շրջանը մոտ, եթե ճիշտ եմ հիշում, 4 օր է այս հիվանդության, և 4 օրում դու կարող է հասցրած լինեք բավականին շատ մարդկանց վարակել, չիմանալով դրա մասին, ինչ է ձեր մոտ արդեն սիմպտոմները գրանցեն, և ձեզ համապատասխանաբար մեկուսացնեն, կամ դուք ինքնամեկուսանաք։ Եվ սա այդ կոմից է լավ, որտև հստակ գիտենք հիվանդների թիվը, մեր կառավարությունը ոչ մի մեզանից բան չի թաքցնում, և ասենք այլ տնտեսությունները, որ նայում ենք, ինչ-ինչ պատճառներով կամ քաղաքական դրդապատճառներով, որ չեն ցույց տալ իրականում հիվանդների թիվը, կամ ասենք թեստավորման քչության պատճառով, որ թեստավորում չեն կատարում, իրական թիվը ավելի մեծ կարող է լինել։ Սա այսպես հիվանդության մասին, հիմա տնտեսական խնդիրների մասին, որ հիշում եք, մենք առաջին դասերին ձեր հետ անցել ենք, որ մոդելավորումը զուտ իրական աշխարհի արտացոլումն է, և որպես այդպիսին իր մեջ չի ներառում իրական աշխարհի բոլոր բարդ պատճառը հետևանքային կապերը, որտեղ եթե ներառեն մոդելն այնքան բարդ կլներ, որ դրան դժվար կլներ ուսումնասիրել և հասկանալ, բավականին ժամանակատար և ծախսատար։ Հիմա այս դեպքում ու ձեզ ասացի, որ մոդելավորման մեջ ասենք ճգնաժամային երևույթները չեն ներառվում, ճգնաժամային երևույթները չեն ներառվում հիմնականում, իսկ ճգնաժամ այնպիսի բան է, որ ասենք ճգնաժամ, որ լինում է այլ գործոնների ուժգնության հավանականությունը մեծանում է։ Հիմա ինչքան մոդել արվել է տնտեսությունում տվյալ տարվա համար, կամ ինչքան կանխատեսում կարող եք անել, լրիվ կարող եք զրոյացնել, որտեղ այս պարագայում տվյալ իրավիճակում համաշխարհային տնտեսությանը անորոշության դաշտը, մակարդակը բավականին մեծ է, և քանի որ տվյալ իրադրություն երբևից է չի եղել էմպերիկորեն, կամ էլ էմպերիկ դատը տվյալ իրադրությունների քիչ է, դժվար է մոդելավորել ինչ է լինելու։ Այսինքն դուք հստակորեն չեք կարող ասել ինչ եք, ուր եք շարժվելու, հասկանալի է, դրա համար դժվար է կանխատեսել ինչ է լինելու ամբողջ աշխարհի վիճակը, ինչ է լինելու Հայաստանի վիճակը, բայց ինչքան մտածում եմ, Հայաստանի վիճակը համեմատաբար ավելի լավ է լինելու, ինչ է լինելու տարբեր տնտեսությունների, ասենք տարբեր այլ գործոնների վիճակը, որովհետև մենք ունենք տարբեր, ասենք, միջճյուղային հաշվեկշիռ ենք, չէ՞, ձեր հետ այսօր պիտի քննարկենք, տարբեր ճյուղեր ունենք, որոնք այս պահին եկամուտներ չեն ստանում և բավականին երկար ընթացքում կարող են չստանալ, դրանք առաջին հերթին ավիացիայի ճյուղն է, երկրորդ հերթին կրուիզային ճյուղն է, երրորդ հերթին ասենք մասսայական հանգստի զբոսաշրջության ճյուղեր, որոնք կարող են ասենք չես կարող ասել ասենք ինչ կլինեն դրանք, կրուիզային ճյուղը դա առանձին բան է, բավականին մեծ ավտոտնտեսության աշճան ունի դա, և ասենք ոչ միայն բնության ծովերի հանդեպ, այլ նաև քաղաքների հանդեպ, որտեղ կրուիզային նավերը ասենք մտնում հասնում են, դա առանձին հարցի խնդիր է, և զուտ էկոլոգիական տեսանկյունից ես անձամբ սա կարող է որոշակի օրեն ճիշտ չնչել, բայց ես անձամբ կրուիզային բանը լավ կլինի, որ քչանը կրուիզները, այսպես ասաց։ Հիմա, սա հասկացանք ձեր հետ,
Հիմա ես ուզում եմ ձեր հարցերին կարդալ, տեսնենք մինչև առաջ շարժվել է ինչ ոմանք հարցեր են գրել ու անցնենք այսօրվա բուն ընթացքին դասի, տեսնենք ինչ է, ոնց է անում։ Так, բարեձեզ, պարոն Թավայյան։ Так, Ռոլան միջական անցնում։ Հա, հարցեր չկան, եթե հարցեր ունեք տվեք, ասեմ ես, որ ոչ վիրուսոլոգ եմ, ոչ իմունոլոգ եմ, ես կարող եմ բանը որոշակի վար այդ տեսանկյունից որոշակի վարակների տարածման աշճանի տեսանկյունից սխալվեմ, հատկապես որ որոշ գրաֆիկներ, ասենք հիշողության հիման վրա եմ գծել, սակայն ստեղ ես այս ամեն ինչին մոտենում եմ զուտ մաթեմատիկական տեսանկյունից, եթե ձեզ այս ամենը ցույց եմ տալիս զուտ մաթեմատիկական տեսանկյունից։ Հասկանալի է։ Լավ, նոր հարց կա Հարութի կողմից, մեծ ինչ։ Հա, ուրեմն ինչու՞ մեզ Բրիտանիան չի պարգևում վիրուսին դեմ։ Ուրեմն ասեմ, որ տնտեսություններ կան, որոնք նու քիչ են պարգևում, ու ստեղ գիտեք երեխեք ջան, մի քիչ հարց կա, որովհետև ասենք տեսակետներ են հնչում, որ ինչու այսքան շուխուր կցենք, համապատասխանաբար ինչու, որտեվ շուխուր կցել տնտեսությանը վնասը, ինչու շուխուր կցենք, ինչու ճկնենք, ինչու սահմաններ փակենք, թույլ չտանք մարդկանց ազատ տեղաշարժը, որովհետև ընդամենը մի քանի հոգի հիվանդ ունենք, կամ մի քանի հոգի մահացած դեպք ունենք, բայց ինչպես ցույց տվեցի, այս ամեն ինչը հանկարծահաս աճում է, հանկարծահաս աճում է, ու կարող է ժամանակի առ ժամանակի ընթացքում, ասենք ես չեմ բացառում նույնիսկ այն դեպքը, որ բանը սա հորետեսական սենար է, եւ պեջ ես չեմ ուզում վախեցնեմ իմ հորետեսական սենարը, բայց ես չեմ բացառում, որ ասենք եթե այս ամենը, այս ձև չարեր ինչպես արվում էր, ասենք մի կես տարի հետո կամ ինչ-որ ժամանակ հետո, ասենք նորից ասեմ, ես ստակորեն վիրուսոլոգ չեմ, կամ ենոլոգ չեմ, որտեպես ես ստակ տոկոսները ասեմ, բայց կարող է մարդկության 20%-ը հիվանդանա, և բավականին մեծականակ դեպքեր ունենանք տարեցների մահվան և իմունային դիֆիցիտ ունեցող մարդկանց մահվան։ Իսկ այդ դեպքում մեր մոտ հիվանդանոցները բավականին ծանրաբեռնվում են, ու ասենք տեղեր չենք ունենում, և հասկանալ են, ինչքան հիվանդանոցները ծանրաբեռնված են, այնքան մահեր, մահվան դեպքերը ավելի մեծ են, և եթե դուք նայում եք վիճակագրությունը, ասենք մենք ունենք ստեղ Կորեան, չէ, հյուսիսային Կորեա, եկեք ուրիշ գույն ընտրեմ, այս գույնը դուրս չեկավ, հա, գազերագույն, Կորեան ունենք, որը, Կորեա, հյուսիսային Կորեայի մասին խոսքը, որի մահվան դեպքերը, եթե չեմ սխալվում, 0.6% էր, որը դուք տեսնում եք բավականին փոքր է տոկոսային դեպքը, չէ, ասենք գերծանային, կան աշճանը տանգենք, հանե մեզ չի երևում, բայց իրանք կարողացան սնան ասնեն, որտեղ իրանք մասնայական թեստավորում էին անում, և հասցնում էին, և էլի միջոցառումներ էին անում, այնտեղ սոցիալական գիտակցության աշճանը բավականին մեծ է, և սոցիալական, իոր սոցիալական գիտական աշճանը, դե իրանք գիտեք, կորեական հրաշք ունենք, չէ, ասենք 52-53 թվականի կորեական պատերազմից հետո Կորեան ամենաախալ պետություններից մեկն էր, 1% բան 99% հնա, եթե չեմ սխալվում, Ամերիկայից եկող ցորենն էր, եւ իրանք քանի որ սոցիալական պատասխանատվության, հասարակական պատասխանատվության աշճանը բավականին մեծ էր, իրանք կարողացան կոմունաներ ձևավորել եւ կոմունաների միջոցով հասնել տնտեսական հրաշքի, դրա համար ասենք տնտեսական հրաշքը, կամ ոնց որ մեր վարչապետն է ասում, տնտեսական հեղափոխությունը հասցվում ոչ միայն բիզնեսի կողմից, այլ նաև մարդկանց
գիտակցությամբ, այսինքն մարդկանց տնտեսական գիտակցությամբ եւ մարդկանց սոցիալական գիտակցությամբ։ Այնտեղ, քանի որ սոցիալական գիտակցությունը բավականին բարձր է, իրանք կարողանում են շուտ հանձնել, կարողանում են արագ կազմակերպել massայական թեստավորումը եւ համապատասխան սրան չծանրաբեռնվեց իրանց մոտ բժշկական համակարգը, եթե բժշկական համակարգը չի ծանրաբեռնում, քանի որ բժշկության մակարդակը բավականին բարձր է, իրանք կարողացան բավականին մեծ քանակությամբ մարդկանց կյանքեր փրկել։ Իսկ օրինակի համար, եթե նայում ենք այլ պետությունները, ԱՄՆ-ն այս դեպքում, եթե չեմ սխալվում, նու էլի ստեղ հստակ տեղեկատվությունը ես բանը, քանի որ լայվ եմ խոսում, պետք է նայեմ, բայց եթե չեմ սխալվում 4-5% է մահվածության մակարդակը, նու սա զուտ նրա արդյունքում է, որ այնտեղ massայական թեստավորում չեն անում, եթե massայական թեստավորում չեն անում, հասկանալի է, որ մարդկանց ինչ որ մի մասը գտնվում է թեստավորումից դուրս։ Եվ իրանք կարող է հիվանդ լինեն, բայց չզգան, որ հիվանդ են, զուտ գրանցված հիվանդների տեսանկյունից 4-5%-ն է մահացել։ Դա հասկանալի է։ 4-5%-ն է մահացել, ու քանի սա այս աշճանը կարող է բարձրանալ զուտ նրա համար, որովհետև, ասենք, եթե մենք նայենք, սա եկեք ես ջնջեմ, ես քան երեխեք ջան։ Any sure մեզ սպայն չի հետաքրքրում ջնջեմ։ Եթե մենք նայենք, ասենք, այս տեսանկյունից, ասենք, սոցիալական պատասխանատվության տեսանկյունից եւ մարդկանց հեռացման տեսանկյունից, եթե մենք նայում ենք, ասենք, եթե մենք մարդկանց չենք հեռացնում, ապա այս կորը էքսպոնենտալ աճի կամ դրա ցանցալը օրեկան աճի կորը, եթե նայենք, ամենուր ինչքան միանգամից աճում է, արդեն հասնում է վարակել շատ մարդկան, ստեղ համապատասխանաբար ունենում ենք պիկայինը, որ վիրուսը արդեն առաջ չի կարող շարժվել կարան, որովհետեւ կամ մարդիկ իզոլացվել են արդեն, կամ արդեն իսկ այնքան մարդ է հիվանդացել, ապակինվել, որ իմունիտետ են ձեռբերել եւ արդեն իսկ չեն կարող ապակինվել, եւ աշճանը իշնում է, եւ մենք ունենում ենք հետեւյալ կորը օրեկան աճի, եւ եթե նայենք, ասենք, այստեղ մի հատ ուրիշ գույն ընտրեմ ես, ահա այստեղ մեր մոտ, այստեղ ոնց է, որ այստեղ մեր մոտ, ասենք, հիվանդությունների տարողակություն, այսինքն հիվանդությունները ինչքան տարողանակություն կարող են ունենալ, այստեղից հենց որ անցնում է այս մարդիկ արդեն այստեղ, քանի որ այդ հիվանդությունների տարողանակությունից ավելի բարձ են, այդ մարդիկ ավելի մեծ ռիսկային գոտնում են գտնվում, որտեղ հիվանդանոցները կարող է չկարողանա իրենց համապատասխան ճիշտ բուժում անել եւ մահվածության աշճան ավելի մեծ են։ Սա այն դեպքն է, ինչ տեսնում ենք հիմա Իտալիայում, որ հիվանդանոցները ավելի, այսինքն անգլերեն ասած overwhelmed, այսինքն ավելի շատ հիվանդ ունեն, քան կարող են իրանք ֆիզիկապես բուժել, եւ դրա համար է հիմա մեր առողջապահության նախարարությունը, ես ես վերջերս կարծեցի, նորքի ինֆեկցիոնը որոշակի ժամանակավոր կառույց սարքում, որովհետեւ կամաց ճիշտ է, մեր մոտ հիմա կոնկրետ տիվը չգիտեմ, 100-ից մի քիչ ավել հիվանդ ունենք, բայց էքսպոնենտալ աճը հաշվի առնելով այդ հիվանդների տիվը 1 ամսվա ընթացքում, եթե սոցիալական դիտակցությունը աշճանը չապահովի, կարող է դառնալ 100 հոգին, կարող է դառնալ 10,000 հոգի։ Դա մի ամսվա ընթացքում, ասենք, մինչև այդ էքսպոնենտալ կետի հասնելը, դա էլ է հարց, կհասնի թե չէ, դա էլ է հարց, մակարդակն է, աշճի աշճանը, իսկ այս այն դեպքն է, այնց որ սոցիալական պատասխանատվություն չկա եւ բանը մահվածության աշճանները բավականին մեծ են, այս անկյունից այս ԱՄՆ-ին, եթե սոցիալական պատասխանատվության աշճանը բավականին մեծ չլինի, մահվածությունների տիպը ավելի կարող են մեծանալ։ Հիմա դուք կարող եք ասել, լավ, այս 4-5 աշճանը հաշվի չի առնում այն մարդկանց, որոնք բանը հիվանդ չեն, այսինքն կարող է իրականում աշճանը 4-5% չլինի, կարող է աշճանը ընդամենը 1% է, որտեղ շատ մարդ հիվանդ են, բայց դա ցույց չեն տալիս, դա իրար հետ կքննարկենք, բայց այս միտքը ես ավարտեմ նոր։
Հիմա եթե մարդիկ ցուցաբերում են սոցիալական պատասխանատվություն, կորը համապատասխանաբար այս ենց է դառնում, այսինքն ու ուշադրություն դարձեք, որ այս կարմիր կորը եւ այս երկու կորերը, տարբեր կարմիր կորեր, ну, եկեք ուրիշ գույն անեմ, որպեսզի 6 ասենք կանաչ։ Ուշադրություն դարձեք, որ մեր մոտ այս կանաչ կորը եւ կարմիր կորը, իրանց ծավալը, եթե ինտեգրենք տվյալ երկու կորերը, ու ինտեգրալ ինչ է, ասենց բանը, գումարն է, չէ՞, ընդհանուր այս ինտեգրալի մակերեսի տարածքի, հենց որ մեր մոտ x-ը դգտում է 0-ի։ Ինտեգրալները, եթե ինտեգրենք, ապա այս երկու կորերի մակերեսները նույնն են, այսինքն նույն քանակությամբ մարդիկ են հիվանդանալու տվյալ պարագայում, բայց քանի որ այստեղ սոցիալական պատասխանատվության աշճանը կա, ճիշտ է, այստեղ ավելի երկար է տևում, բայց քանի որ սոցիալական պատասխանատվության աշճանը կա, սոցիալական պատասխանատվության աշճանը, այդ պիկային կետին չի կարողանում հասնել, այսինքն այստեղ որ հիվանդանոցների խեղդվածության աշճանը ֆիզիկապես չի ասնում, եւ ունենում ենք, քանի որ հիվանդներին ավելի լավ են նայում, չեն որոշում ում, ասենք, բուժօգնություն տալ, ում, այսինքն կոպիտ ասած, ում որոշենք, որ մահանա, ում ոչ, ապա մեր մոտ տվյալ աշճանը ավելի փոքր է դառնում։ Սա համապատասխան սոցիալական պատասխանատվություն է կանաչ աշճանը։ Մեր մոտ կանաչ աշճանը կորի մակերեսը ոնց ասի, կարմիր կորի մակերեսը նույնն են տվյալ դեպքում։ Հիմա այն գաղափարին, ինչու մեր մոտ Կորեայում, ասենք, աշճան այս ԱՄՆ-ն այն գաղափարին, ինչու, ну, իրականում կարող է 1% ունենալ, ինչու ենք մենք վախենում, եթե լասը։ Որովհետև եկեք մի բան ցեզ նկարեմ, նոր դա ասեմ, տեսեք, եթե սոցիալական աշճանը, այնտեղ մի հատ լավ նկար է, ես տեսել ինտերնետում, սակայն այս բանը դժվար է կարողանալ գտնել, որտեղ լայվ սթրիմի մեջ եմ, բայց երեխեք, եթե մենք նայենք, որ սոցիալական աշճան չկա, ասենք դուք համապատասխանաբար հանդիպում եք օրեկան, ասենք 10 հոգու, չէ՞, ու չգիտեք հիվանդ եք, չէ՞, ամեն մարդ ենթադրենք հանդիպում է 10 հոգու, ապա հիվանդների մակարդակը հետևյալն է լինելու, եթե դուք օրեկան հանդիպում եք, օրինակի համար 1-2 հոգու, մակարդակը համեմատաբար ավելի փոքր է լինելու, ну ավելի փոքր, ստեղ էքսպոնենտների հետ գործ ունենք, որովհետև եկեք բան անենք, էլի մի հատ Excel-ը միացնեմ, Excel-ով հաշվարկենք, որ դուք տեսնեք ինչի մասին է խոսքը, որ տեսնեք, մի հատ սա բան անենք, այսիկ 6 2 7 շատ բարի, Excel-ով բացեցինք, հիմա տեսեք, եթե ենթադրենք 10 հիվանդ, ну, եթե 10 հիվանդ եք համապատասխանաբար, ապա ասենք այս դեպքում, ну, օրեկան հիվանդների աճի աշճանը կարող է լինել 20%, որը համապատասխան 1.2-ն է, չէ՞, 20%-ը մեր մոտ 1.2-ն, ну, սա կարող եմ տոկոսով էլ գրեմ, աշ, սա մեր մոտ տոկոսով գրեմ, այսինքն ամեն օր 20% ավելանում է, եւ եթե ասենք մենք 10 հոգի ունենք հիվանդ սկզբում, եւ մեր մահացության աշճանը, ասենք հիվանդ տարածման աշճանը այս դեպքում 5% է, տարածվածության աշճանը 5%, պատկերացրեք սոցիալական բանը աշխատում է եւ աշխատում է, ես տեղ ունենք 10 օր, 20 օր, 30 օր, այսինքն ինչքան օր է անցել, 40 օր, 50 օր եւ 60 օր, չէ՞, համապատասխանաբար, նայեք, ասենք այստեղ 20% է աճ, այստեղ 5% է, ապա դուք գիտեք բար տոկոսի համաձևով, որ մենք ունենալու ենք էսի, չէ՞, այս մեր մոտ համապատասխանաբար այդ է, ну, այստեղ 1 գումարած պիտի անեմ, բայց այստեղ 1-ը արդեն կա, չեմ անի, անգամ էսի աշճան 10, ու եկեք համապատասխան բանները փակենք, որ մեր մոտ խնդիրներ չառաջանան, մենք ստեղ 3-ը պիտի փակենք, ստեղ, ну, ամբողջությամբ
մի վարկյան, 4-ը պիտի փակենք, ստեղ է 4-ը պիտի փակենք, շատ բարի։ Հիմա տեսեք, նո ստեղ էլ եկեք կլորացնենք, որ մեր մոտ ամբողջ մարդ չլինի։ Նո հասկանալ է, որ մեր մոտ ամբողջ մարդ չի կարող չէ լինել։ Number ահա կլորացնենք։ Ապա 10-որից էս կորեկան 20 աշան տարածման դեպքում ունենալու ենք 62 եւ այլն եւ այլն։ Ինչո՞ւ մի բան սխալ եմ արել։ Ստեղ որ պիտի բանը փակի, ոչ թե 4-ը փակի, այլ ցեն պիտի փակի։ Հիմա եթե տարածենք, էս տարածենք, ապա տեսեք, մենք 60-ով հետո ունենալու ենք տվյալ աշյանի դեպքում, ստեղ կարող է կարելի է եկեք 0-ները ավելացնենք, բաները, ստորակետները ավելացնեմ, number, number, separator, okay։ Ապա մենք 60-ով հետո, եթե կարեկան 20% վարակվի, 20-ական ամեն օր 20% ավել լինի, ապա եթե էքսպոնենտալ աճը հաշառունակի, ստեղ չենք հաշվի առնում այդ լոգիստիկ, այդ հավասարակշռության կետը, ապա 60-ները հետո այսքան մարդ ենք ունենալու, այսինքն կես միլիոնից ավել, բայց 5%-ով, դու տեսեք, ու 20%-ը 5%-ից ընդամենը 4 անգամ է, չէ՞ շատ, բայց 5%-ով, տեսեք ընդամենը, տեսեք, 187 մարդ ենք ունենալու, եթե աշճանը լինի ընդամենը 5%։ Մի վարկյան, ես ուզում եմ մի բան փորձարկել, library, տեսնենք մեր մոտ կապը ամեն ինչ նորմալ է, թե չէ, հա, կապը նորմալ է, 187%, ու ասենք, եթե մեր մոտ, նույն տրամաբանության 10% լինի, 110%, նույն տրամաբանության, տեսեք տարբերությունը ինչքան է, այսինքն թեկուս 10%-ի 20%-ի մեջ ինչքան ահռելի տարբերություն կա, ասենք հիվանդների առումով, ու սա շատ կարևոր է, շատ կարևոր է։ Հիմա եթե սրան վերադառնանք, հա, մի վարկյան, այնտեղ ես ջնջեցի ամեն ինչ, մի հատ տեսնեմ կարող եմ վերականգնել թե չէ, մի հատ, հա, վերականգնեցի, շատ լավ, հիմա եթե սանայք, ճիշտ այնց մոտ հիմա 4-5%, ասեք լավ, ոչ 4-5% անդամենի իրականում, բան, այդքան վտանգավոր չի, իրականում կարող հիվանդների թիվ ավելի մեծ լինի, բայց բան, սովորական գրիպը, ապա այս դեպքում, քանի որ, նու, ասում ենք վտանգավոր չէ, սոցիալական բանը մեծանում է, ու հիվանդների թիվը արագ-արագ կարող է աճել, այդ վտանգն է կա։ Հիմա սա սենց, այս ամեն ինչը, նու բավականին մեծ խնդիրներ է առաջացնում եւ առաջացնելու տնտեսության համար, դուք չգիտեմ տեղյակ եք թե չէ, բայց երեկ ես նայեցի $24-ի չէ 1 բարել նավթը, պատկերացնում եք, անցած ճգնաժամը որ նայեմ ենք, մեր տարածաշրջանի 2014-15 թվականների մասին է խոսքը, հենց որ ունենք ռուբլու անկում եւ մեր տարածաշրջանի բոլոր արժույթների անկում, ունենք բան, ունենք նավթի գնի $100-ից $40 անկում, հետո բան, նավթի գինը բարելի համար բարձրացավ 60, այս վերջերս մի ամիս առաջ ընդհանրել, եւ այս կար ժամանակացում դարձավ 20, տեսեք ինչքան մեծ ակում ունենք, ինչքան ահռելի ազդեցություն է ունենալու այս ճգնաժամը, նո այս արդեն տնտեսական տեսանկյունից են խոսում, ամբողջ մարդկության համար, այսինքն տեսեք Ռուսաստանի համար, Ադրբեջանի համար, որտեղ արտահանման 95%-ը նավթամթերք է, տեսեք դրանից բյուջեն բավականին կարող է կրճատվել, դե խնդիրներ կարող են առաջանալ, այն տնտեսությունները, որոնց ՀՆԱ-ն ապահովում փոստաշրջության վրա, էլի խնդիրներ կարող են ունենալ, օրինակի համար ու Վրաստանում կարող է խնդիրներ լինել, եւ սա ինչի համար եմ ասում, որ ճգնաժամը անորոշությունը առաջացնում, դուք չգիտեք ինչ է լինելու,
ոնց է լինելու ամեն ինչ, անորոշության դաշտը մեծանալու եւ անորոշության դաշտից բավականին շատ մեծ կորուստներ են լինել, բայց անորոշությունը նաեւ մեծ հնարավորությունների դաշտ է ստեղծում։ Այսինքն դուք հիմա պետք է ոչ միայն մտածեք, այսինքն հիմա, այսպես ասած, ոչ այնքան աշխատելու, ոչ նաև աշխատելու ժամանակ, այլ մտածելու ժամանակն է։ Դուք պիտի մտածեք, ինչ անեք տվյալ անորոշության պայմաններում, որ ճիշտ է, դուք սահմանափակումներ ունեք, սահմանափակված եք, չեք կարող դասի գնալ, ազատ շարժվել եւ այլն եւ այլն, բայց այս սահմանափակումները ստեղծում են նոր դաշտ, նոր հնարավորություններ, նոր շուկա։ Եվ պիտի մտածեք, ինչ անեք, որպեսզի այս փլատակների տակից դուք կարողանաք ավելի լավ դուս գալ եւ ավելի ճիշտ շարժվել։ Հասկանալի է, շատ բարի։ Հիմա ես ուզում եմ սա ջնջեմ, մի հատ տեսնեմ, ահա 50 րոպե արդեն խոսում ենք, 50 րոպե արդեն խոսում ենք, մի հատ ես ուզում եմ նորից կրկին կարդալ ձեր կոմենտները, ու ասեմ, որ տարբեր հաշվարկներով ստեղ բանը մի խոսքով տեսնենք ինչ կլինի, բայց բանը տարբեր հաշվարկներով Ամերիկայում հիվանդների թիվը ԱՄՆ-ում, նույն իմ հաշվարկներով, այդ հաշվարկները ես մի երկու օր առաջ եմ արել, հիմա թիվը ուրիշ կլինի, չեմ կարող հստակորեն ասեմ, ԱՄՆ-ում 150,000-ից վարակվածների թիվը կարող է, գրանցված վարակվածների թիվը կարող է աճել։ Եվ երեխեք ջան, եկեք մի հատ Իտալիան մի հատ նայենք, կորոնա վիրուս Իտալիա, մի հատ ուզում ինձ հետաքրքիր է այդ հավասարակշռության կետը, որ ձեր հետ քննարկել ենք, ինքը հասել է այդ հավասարակշռության կետին, թե ոչ, սա այսպես, նու այս թվերն են, եկեք թվերը բան անեմ, ներմուծեմ Excel, թվերը ներմուծեմ Excel, որպեսզի ինձ հետ աշխատանքը հեշտ լինի, Capture, շատ բարի, ահա special blanks, okay, delete, okay, control r, ահա ստորակետ, replace all, okay, get, replace all, okay, սա մեր մոտ Իտալիայի թվերն են, այսինքն ստեղ ոչ այնքան իսկ կարևոր է օրերը, բայց իսկ թվերն են կարևոր, սա մինուս մի վերկյան, որպեսզի ավել գեղեցիկ անալ, շատ լավ, էսի մեր մոտ թվեր են, այսինքն էսի մեր մոտ ընդհանուր գրանցված հիվանդներ, այսի մեր մոտ ընդհանուր գրանցված հիվանդներն են, այսի մեր մոտ օրեկան գրանցված հիվանդներն են, որը ձեր հետ հասկացանք, որ այս ֆունկցիայի, որ ունի լոգիստիկ տեսք, զրահացանցյալն է եւ հավասար է աճի արագությունը, որ մենք կարող ենք պարզապես հաշվարկել ձեր հետ մեկ օրը մյուս օրին հանելով, որպեսզի տեսնենք օրվա ընթացքում ինչքան հիվանդ ունենք, այսին մեր բանն է, ասենք օրեկան ինչքան հիվանդ ունենք, եւ համապատասխանաբար այսի բաժանելով սրա հետ աճի տոկոսը կտենանք, եւ եթե աճի տոկոսը մեկ օրվա մեջ արդեն հասնում է 1-ի, արդեն կարելի ասել ածացալնա, հասնում է 1-ի, ապա մենք ունենք աճի դանդաղում, ինչպես տեսնում եք, նո այստեղ կարելի էր ասել, որ հասնում է 1-ի, ստեղ էլ հասնում է 1-ի, նո հույս կար, նո սա կարելանք տոկոսներով ներկայացնենք, որպեսզի ավելի գեղեցիկ լինի, ըստեղ արդ կարելի ասել, որ հասնում է 1-ի 100%-ի, չէ, բայց չէ, այս տոկոսներով դուր չեկավ, հասնում է 1-ի, դուք սենց անենք, որպես որովհետև մենք մաթեմատիկայի հետ գործ ունենք, չէ, դինի,
ստեղ հասնում է 1-ի, բայց ինչպես տեսնում ենք, էլի շարունակվում են։ Այնսօր դեռ Իտալիան հավասարակշռության կետի չի հասել։ Սա նշանակում է, որ Իտալիան, եթե հավասարակշռության կետի չի հասել, ստեղ այսօր գրանցված հիվանդների 35,000-ը։ Սա նշանակում է 35,000 անգամ 2 70,000, 70,000-ից ավել հիվանդ է գրանցվելու այս ամեն ինչից հետո Իտալիայում։ Ու հարցը նրանում է, երբ է հավասարակշռության կետը գալու։ Այսինքն, հենց որ հավասարակշռության կետը գա, այստեղ, հենց որ հավասարակշռության կետը գա, հենց որ մենք ունենանք հավասարակշռության կետ, ապա այդ ժամանակից մենք կարող ենք այս ընդհանուր հիվանդների թիվ անգամ էլ երկուսը ասել, որ Իտալիայում այդքան հիվանդների թիվ գալու է։ Բայց ինչպես տեսնում ենք, դեռ հավասարակշռության կետը չկա։ Լավ։ Հիմա թե գնի անկում, տեսնեմ ձեր հարցերը մի հատ նորից կարդամ, երեխեք ջան, այսօր ճիշտ ասած ձեր հետ ուզում էի դասընթացը անել, բայց մի քիչ շեղվեցի բավականին, բայց Մեծ Բրիտանիան տակ շատ ենք լսում, որ այս իրավիճակը դառնա, ահա ինչպես հնարավորություններ մասին է խոսքը, հա կասեմ ինչ հնարավորություններ, բայց այս կետ ինչ պարետային ժամեր, հա ընդունումը պարետային ժամեր, այն դեպքը 1900, հա ԱՄՆ մահվածության դեպքերը, ահա ԱՄՆ մահվածության դեպքերը, անի մկրճան, ուրեմն մի հատ ես նորից նայեմ ԱՄՆ մահվածության դեպքերը ինտերնետում, բայց այստեղ խնդիրը այն է, որ ոչ թե դուք պիտի մահվածության դեպքերը տոկոսով հաշվարկեք ընդհանուր հիվանդների, գրանցված հիվանդների եւ մահվածության դեպքերը, որպեսզի իմանաք տոկոսով մահվածության դեպքերը ինչքան են, այլ բուժվածների եւ մահվածության դեպքերը, որովհետեւ դեռ բանը այստեղ մի հատ ես USA գրեմ պարզապես, հետո այդ հարցը USA, որպեսզի հստակ լինի, էլի coronavirus wiki դե ստեղ մահվածության դեպքերը չի գրում։ Լավ, երևի թե բանը ընդհանուր նայենք, եկեք ընդհանուրը նայենք, ստեղ հեսա ստեղ մահվածության դեպքերը կա գրած, ահա դեծ այս տեսնում եք, ահա այս նամասին եք խոսքը, ահա 9400, եկեք հաշվարկենք սա քանի տոկոս է, 155 բաժանած 9480, հա ընդամենը 1.6% է, հասկանալի է, բայց մենք պետք է հաշվարկենք ոչ թե մահացությունների ու համապատասխանաբար ընդհանուր գրանցվածների հարաբերություն, որտեղ այս գրանցվածները դեռևս ռիսկայի մեջ են, իրանք դեռ չեն ապակինվել, չէ, այլ պետք է մենք հաշվարկենք այս մահվածությունների մահվածության աշճանի ու բանը, ասենք բուժվածների պատկերը, նու սա դեռ քանի որ ընթացքի մեջ է, Ամերիկայում հստակ պատկեր չեն կարող անել, բայց այսի մեզ ավելի, Չինաստան ավելի լավ պատկեր է տալիս, որտեվ եթե Չինաստանով նայենք, ապա հստակորեն կտենանք մահվածության դեպքերը, այստեղ 70,000 հոգի վերականգնել է, մենք 3245-ը, հիվանդ մահվածների տիպը 70,420 են գումարում, սա ընդհանուր ելքային դեպքեր, այսինքն ինչքան ելքը ունենք, սա այս ելքային դեպքերը, որը եկեք 73665-ն էր, չէ, 3245-ը բաժանենք 7300-ին մոտավորապես, ըստեղ ու տեսնում ենք, որ 4.4% է մահվածության դեպքեր իրական Չինաստանում, այսինքն սա, որ սա սրան բաժանեք, բավականի փոքր թիվ է տալիս, չէ, բայց սա դեռ ավարտված դեպքերը չեն, այսինքն հանգուցալուծված դեպքերը չեն, սրանցից ինչ որ մի մասը դեռ ռիսկային գոտում է, այդ հարցին պատասխանելով անի հիմա այս ԱՄՆ մահացության դեպքերը, նավթի գնի անկումը Սաուդյան Արաբիա, Ռուսաստանի,
հակասությունների առաջացել։ Ահա, նավթի գնի ակումը Սաուդյան։ Հա, դա էլ է պատճառը, բայց ոչ միայն այս նավթի գնի ակումը Սաուդյան Արաբիայի հասկացությունն է։ Դա էլ է պատճառը, բայց պատճառներից ոչ միակն է, որտեղ ճգնաժամ անորության մեջ դաշտը տվյալ ձևի խնդիրներ է վերում, ու եթե հակասություններ առաջանար, ապա $60-ից այսքան չէր իջնի։ Նու կարող է նախապաճառ հանդիսանալ, բայց հասկանալի է, որ բավականին ազդեցությունը դրա բավականին նաև այս անորոշության պատճառներից է առաջացել, որովհետև մենք ինչ ունենք, մենք ունենք տարբեր մեծ ճյուղեր, որոնք այս պահին սառեցված են եւ նավթ չեն առնում, այսինքն նավթի սպառումը իջել է, դրանք են, ասենք, ավիաընկերությունները, cruise ship-երը, այսինքն cruise նավերը, այսինքն այլ ընկերությունները, որոնք բավականին մեծ քանակությամբ նավթ են ուղղում, հա, պահանջարկ չունեն նավթի, եւ նավթի գները, քանի որ պահանջարկ չկա, անկում են, նաեւ անորոշությունից է անկում, նաեւ անկում են նրանից, որ համաշխարհային կազմակերպությունները ռեկորդային անկում են ապրում եւ շարունակում են ապրել, այսինքն այս պահը, որ կա դեռ այս անորոշության դաշը շարունակում է, եւ դա վաղը հիսոր չէ կարացի նավթի գները ինչքան են անկելու են, թե չէ, այնքան շատ է անորոշությունը, որ հստակ օրենքով ոչ մի բանի կանխատեսում չի կարելի անել, բայց քանի որ այս երկարը շարունակվելու, կարելի ավելի հետաքրքիր չակերտավոր ասված ռիսկային եւ կործանարար բարերի սպասում։ Так, նավթի գինը անկում է, так, սա պատասխանեցի, մեկ է, իսկ այդ տիկայի ժամին ընդ իսկ այդ հա, պրակտիկա պարետային ժամերի մասին։ Նու ասեցի, որ պարետային ժամի խնդիրը որն է, որ նու հիմա այսպես է, չէ՞, պարետային ժամը, հա, առաջին հերթին մեծ ազդեցություն կունենա այն մարդկանց համար, որոնց եկամուտը հստակորեն ամեն ամիս գրանցված չէ, եւ եկամուտի աղբյուրը առևտուրն է, հանրապետական հյուրանոցներ, վերնիսաժի աշխատողներ եւ այլն, եւ գիտեք դրանց, դրանք պարետային ժամից ազդեցությունը դրանց վրա առաջին հերթին մեծ կլինի, սակայն պետությունը չի ուզում, շահագրգռված չի, որպեսզի աշխատողների քանակը, այն դեպքում, որ մեր մոտ գործազրկությունը համեմատաբար բարձր տոկոս է կազմում, անկում ապրի, դրա համար պետությունը ամենայն բան անելու է, լե տեսնենք հետևյալն են ասում, որ ամեն բան անելու է, ամեն ինչը մեղմելու համար, կտեսնենք, սենց թե անպնաց ամեն ինչ ահստափելեր, հիմա չանենք, վաղը չեմիսորն ենք բարեկային ժամ մցնելու, ոնց որ ամբողջ աշխարհում է կատարվում, այսինքն հիմա չանենք, ունենալու ենք վաղը չեմիսորը, չգիտեմ, այնտեղ նույնստեղ զուտ սպեկուլացնում եմ, հստակորեն չեմ կարող ասեմ, բայց ասենք վաղը չեմիսորը կարող ենք ունենալ, ասենք 5000 հիվանդ, որը Հայաստանի համար բավականին մեծ ցանիշ է, եւ բավականին համապատասխան քանակությամբ մահվան դեպքեր, նաեւ նոր բարեկային ժամ մցնենք, ասենք դեզ դա ցույց տվեց, էլի, որ հա, տեսությանը տեսանկյունից բան է, բայց հենց որ բոլորը շատ մարդիկ մահանան, ապա էլի տնտեսություն չի լինի։ Так, էդի ֆրիկի հարցին պատասխան, շատ ենք լսում, որ այս երեկ հնարավորություններ է տալու, այս հարցին է պատասխանեմ, հա, իհարկե հնարավորություններ տալու է, ես էլ դրա մասին ասեցի, դա արդեն դուք պիտի մտածեք, կամ ցանկացած ոք պիտի մտածի, ինչ հնարավորություններ կարող է տալ սա, որովհետև ու այդ հնարավորությունները ոչ միայն, ասենք, մեր շրջանակներում պիտի մտածեք, պարզ ծերերին ոչ կարող եք օգնել, ինչպես սոցիալական պատասխանատվության ընդհանուր երկրի սոցիալական պատասխանատվության տնտեսական պատասխանատվության հաշվանը մեծացնել, դուք անձամբ ձեր գործողություններով համախմբվելով որոշ մարդկանց հետ, ինչ որ բաներ ստեղծելով, ստեղծագործելով, ինչ կարող կան անել, նաև համաշխարհային մակարդակով, թե մտածելով այս իրավիճակում աշխարհում ինչ
ինչի պահանջարկը կարող է մեծանալը եւ ինչ քայլեր կարող է դրան ձեռնարկել այդ պահանջարկը ապահովելու, բավարարելու համար։ Լավ, երեխեք ջան, ես մի ժամ խոսացի ու ճիշտ է, ձեր այդ խնդիրներ չկա այս սկզբանե քանի որ ուզում եմ իշխան աշը քշել ձեր հետ քնարկել, խնդիրները չկարողացա ձեր հետ քնարկել, եկեք մի բան բացեմ, խնդիրները չկարողացա ձեր հետ քնարկել, երեխեք ջան, այս ամեն ինչի, բայց բանա, խնդիրները չկարողացա քնարկել, բայց ու այս տրամաբանությամբ էլ չեմ ուզում շարունակեմ այս միջուղային հաշվի կշռին անդրադառնալուն, թող սա մնա հաջորդ դասի ընթացքում, այս ամեն ինչը կանդրադառնանք ու այս բանը, որ լայվը գնա արդեն դառնա վիդեո, ես անունը կփոխեմ այս ամեն ինչի։ Լավ, այսքանով սահմանափակենք երեխեք ջան, այսքանով սահմանափակենք, դուք կարող եք մաղթանքներ եւ ողջուններ գրել, մինչեւ ես ամեն ինչ անջատեմ։ Շնորհակալություն լսելու համար։